Գյուղի կյանքը, հեսես սենց ոնց տեսնում եք, սենց այգիներում չարչարում ենք, բայց ամեն առաջի խնդիր ունենք գյուղում։ Ջուր չունենք խմելու, հեռագիծը սարքած է, լրիվ պատրաստ է, Վիոլան չի վերցնում, ինչ որ թերություններ կա, արդեն ինչքան վաղ է, հա, մոտավորապես 5 տարի է։ 5 տարի ջրագծերը անցկացրել են, ջուր չի։ Չէ, ջրագիծը երկրորդ տարին արդեն գալիս, որ անց է կացրել։ Լրիվ պատրաստ է, միացումները դրած է, սոչիկը դրած է, հա, բայց ջուր չեն տալիս։ Պատճառը ինչ որ թերություններ կա, ես իմ ինչ, այդ պետք է վերանա, ձմեռ է գալիս հեսա։ Ժողովուրդը չգիտենք ինչ պետք է անեն։ Աշխատատեղ առայժմ չկա։ Մոտորապես 54 երիտասարդ է հելը գյուղից։ Գնում գալիս են, գնում են արտաքին աշխատանքի, էլի տենց։ Հա, հա։ Ռուսաստան հիմնականում։ Ռուսաստան, Երևան, խառը էլի։ Գյուղատնտեսությամբ են զբաղվում, իրենց այգիներով, ասենց եկամուտը, ասենք, էտա գյուղատնտեսական ապրանքներով, էտա։ Դուք ինչով եք զբաղվում։ Ես շոֆեր եմ։ Սիրում եք ճանապարհներ։ Դե քշում ենք էլի, մինչև աշխարհի ծերը քշում ենք։ Քանի տարի եք այդ գործին։ Շատ։ Բանակից հետո շոֆերություն եմ արել մինչև հիմա էլի։ Ռուսաստան, Մոսկվա, ասենք, Իրան, տարբեր տեղ ենք։ Հիմա ոչ ենա Ռուսաստանի կողմը քշես, ընդել հարսնա պրոբլեմ տարած, ոչ ենա ստե քշես։ Ծախսը չի փակում, ավտոն թանկանոց ավտո է, ասենք, ծախսը չի փակում։ Կոպե հիմա էժանցրել են, առաջ նորմալ գներ էր գրուզը, որ բարձում էինք, ասենք գալիս էր 30 դրամ, 30,000 տոննան, ասենք, բան, սենց գալիս էր։ Հիմա սարքել են 17,000 տոննան։ 17,000 ինչքան բարձես, շատ բարձում է ճանապարհներն ա հեչ լնում, քշերք ա դրած, որ ավել բարձես, արդեն տուգանք ա։ Դրա համար դեռ չի տալիս։ Հիմա Պարսկաստանում հայկական համարներով ավտոները պարսիկները առնում են, հայ վարորդներ են դնում։ Հիմա մենք գնում ենք, ասում ենք դե գոնե 50-50 արեք, էլի մի 50 հատ էլ հայ ավտո մտնի հետնի, չէ՞։ Իրանք ասում են դե հետ ա հայկական համարներով, բայց այդ պարսիկի ավտո հայկական համարներով։ Չէ, լավ չի։ Պարսիկները կամաց-կամաց ավտոները առան հայկական համարներով։ Հայկական համարներով իրանք են օգտագործում, բայց որ նայում ես հայկական համար, հենց ես իմանում հայ շոֆեր, բայց հայ չի, պարսիկի ավտո է։ Այդ ձև ջոկողություններ են անում։ Մի քանի անգամ բունտ արանք լրիվ վարորդներով։ Բա գնացեք դեսպանատան մոտը բան արա, ասեք բան, տենց։ Հիմա ինչ թողել եք այդ գործը։ Չէ, ավտոն հենա կանգնած դռանը։ Այն վատ, ասենք ամիսը 6-7 ռես անում էինք, հիմա ամիսը մի ռես էլ չես կարող անես, երկու ռես։ Հենց հիմա հենը մեր հարևանի ամուսինն էլ 10-15 օր է էլի Պարսկաստան։ Դե դա այգիներ են գցել, այգիներ գցել ենք, ասենք դե բերք հավաքել ենք, էդ ում վրա ծախենք լավ։ Հենց հիմա հավաքել եմ, ունեմ խնձորը, բայց որտե տանենք, առնող էլ չկա։ Էս դաժե պոպոկ առնող էլ չկա այս տարի։ Չեմ կարող ասեմ։ Փող չունեն մարդիկ, թե թե Դե առաջ գալիս էին առնում, չգիտեմ, չեմ կարող ասեմ, ոնց ասեմ, քո ջեբ ինչքան փող կա ինչ։ Բա ինչ պիտի անեք այդ բերքը։ Դե տես պահենք, հետո կփչանա, կտանենք, կթափենք էլի էլի։ Եվ վաղ Արցախը կար, գալիս էին միանգամից առնում տանում էին էլի։ Հա, հիմա մենք, ես մինչև այդ բարձ եմ տանում Երևան, այդ սկի ծախս, այդքան ծախս անես, տան դռնից ավելի լավ մի էժան տաս։ Օրինակ, ինչքանով պիտի իրացնեք։ Դե նայա սորտի ինչ խնձորներ ա, էլի, ասենք, տես մի 4 սորտ ունեմ, ասենք, այն կանաչ խնձորը, ասենք, թանկն ա, չէ, ամենաթանկն ա, գերխուրիա, գոլդեն ա, խառը տենց խնձորներ ա, էլի։ Այս տարի այդքան շատ չի եղել, որ ջուր չի եղել, որ ջրենք, այս վերջի 3 ամիս, որ պետքա ջրեինք, ջուր չկար, ոռոգման խողովակ պայթել էր, տենց շատ ուշ սարքան, տենց արդեն ուշ էր։ Բայց ինչքան ունեք այս պահին։ Դե այս պահին տոննայից ավել ա, այս պահին տոննայից ավել ա։ Բա ինչքան ծախս եք արել այդ բերքը ստանալու համար։ Դե սրսկումներն ա, ջրելն ա, ասենք, սաղ ծախս ա, էլի, էդ էլ ա, հենց հիմա են, նայ, հենց հիմա էտում եմ էլի ծառները։ Ինչ ասես մեր մոտ աճում ա, պոպոկը էս, հենց հիմա պոպոկը քանի մեշոկ, մի 6-7 մեշոկ, 8 մեշոկ պոպոկ կա, պոպոկն էլ չեն ալու։ Դե նայ, մի 8 մեշոկ պոպոկ կառնեն, մի 2 տոննա խնձոր կառնեն, մի 2 տոննա կարտոշկա կառնեն, մի 100 կիլո ասենք լոբի կառնեն, որ առնեն էլի։ Դե առնեն այսպես էս քիչ-քիչ, քիչ-քիչ, մեկ էլ տենում ես քո եկամուտը աշնան եկավ։ Բացի խմելու ջուրը նաև ոռոգման ջուր չկա գյուղում։ Դե ոռոգման ջուրը արդեն բան են արել, տենդերը ինչ որ շահել են, այդ վերանորոգել են էլի, ինչ որ 3 կիլոմետր պետքա փոխեն այդ խողովակները։ Մեր ամենագլխավոր հարցը խմելու ջուրն է։ Խմելու ջուրը շատ պրոբլեմ է։ Դե արի դու էլ խոսա, մի բան խոսա էլի։ Հենա խանութ բան ա, Դու նայ, տետրակը ինչ է, սա պարկի ցուցակ է։ Դե մի ամիս, մի ամիս մնում է էլի։ Նայ, այս մարդ, որ ասի, ես ամիս վարկից տոկոսի օրն է, որ 2 ամիս մնա։ Աշխատավարձ ստացողը ստանում ամսվա վերջ բերում փակում է, էլի։ Հարկային բեռից դուք ազատված եք։ Չէ, չէ, ազատված չեն։ Հարկեր մուծում ենք, իհարկե մուծում ենք։ Դե վաճառքի, ասենք, տոկոսից է, էլի կախված վաճառքի, ինչ վաճառք արար, ես գաղափար չունեմ էլի այդ իրանց։ Ինքնազբաղ։ Հա, ինքնազբաղում դրանից։ Չէ։ Չեք խառնվում։ Չէ, չէ, ես գործ չունեմ, ես ճանապարհի մարդ եմ, ճամփիկին։ Իսկ ընդհանրապես լուրերին հետևում եք։ Ճիշտն ասած, այտենց ժամանակ չի լինում, գյուղում խորացած գործերով, իրիկունն է հոգնած, էդ մենք տուն քնում ենք։ Ստեղ գալիս եմ, ցույց տամ, եկեք ցույց տամ։ Այգին եմ գործ անում։ Հեսա, նայեք, տեսեք։ Այս հենց այգին, այդ ծառայետում ենք անում էլի։ Խոսքով միշտ զբաղված եք։ Հա, դե քաղաքականությամբ այդպես չեմ խորանում։